Իսլամական պետությունը աբեկչական խմբավորումը ստանձնեց Իրանի Քերման քաղաքում տասնյակ մարդկանց կյանք խլած պայթյունների պատասխանատվությունը աշխարհով մեկ արյունալի հարձակումներ իրականացրած ծայրահեղական կազմակերպությունը Telegram-ում տարածած հաղորդագրությամբ հայտնել է, որ Քերմանում պայթյուններն իրականացրել են խմբավորման երկու հետևորդներ իրենց ամրացված պայթուցիկ սարքերի միջոցով։ Իրանցի ազդեցի գեներալ Քասեմ Սուլեյմանիի մահվան 4-րդ տարելիցին նվիրված ՍԿՕ միջոցառման ժամանակ տեղի ունեցած այդ հարձակումը ամենամահաբերն է Իրանի Իսլամական Հանրապետության պատմության մեջ։ Պաշտոնական վերջին տվյալների համաձայն զոհվել է 89 մարդ, վիրավորների թիվը 284 է։ Իրանական մի շարք լրատվամիջոցներ, այդ թվում Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի մոտ կանգնած ֆարս գործակալությունը, նշում են, որ ահաբեկչական խմբավորման առանցքային զինյալներից մեկը, որին Թեհրանը պատասխանատու է համարում Իրանում անցած տարիների ահաբեկչական հարձակումների համար, ձերբակալվել է հենց Քերման քաղաքում։ Իրանի իշխանությունները, այդ թվում նախագահ Իբրահիմ Ռայիսի, մինչդեռ արյունալի պայթյունների համար մեղադրել են Իսրայելին և Միացյալ Նահանգներին, սպառնալով պատասխան քայլով։ Պայթյուններին հակառակորդ երկրների մասնակցությունը փաստող ապացույցներ, սակայն Իրանի իշխանությունները չեն ներկայացրել, թե Իսրայելը, թե Միացյալ Նահանգները կտրականապես հերքել են իրենց մասնակցությունը արյունալի հարձակումներին։ Արյունալի պայթյունները Քերմանում տեղի են ունեցել տարածաշրջանում ծայրաստիճան լարված իրադրության ֆոնին։ Հարձակմանը նախորդել է Բեյրութում Իրանամետ Համասի ղեկավարներից մեկի սպանությունը։ Իրանի աջակցությունը վայելող Համաս խմբավորման և Իսրայելի միջև պատերազմին զուգահեռ Թեհրանի մյուս երկու դաշնակիցները Հզբոլան Լիբանանում և Հութիները Եմենում արդեն մի քանի ճակատ են բացել Իսրայելի դեմ։ Երեկ էլ Իրաքում ամերիկացի զինվորականները օդային հարված են հասցրել այդ երկրում գործ Իրանամետ խմբավորումներից մեկի Բաղդադում գտնվող կենտրոնակայանի վրա, որի հետևանքով սպանվել է խմբավորման առաջնորդներից Աբու Տակվան։ Պենտագոնի պաշտոնական ներկայացուցիչ Փեթեր Ռայդերի խոսքով Շիամետ խմբավորման առաջնորդն ակտիվորեն ներգրաված է եղել ամերիկյան ուժերի անձնակազմի դեմ հարձակումների նախապատրաստման և իրականացման մեջ։ Ամերիկյան Պոլիտիկո պարբերականը գրում է, որ տարածաշրջանային պատերազմի օրորի մեծացող վտանգը կանխելու ուղղությամբ Վաշինգտոնը սկսել է քայլեր ձեռնարկել։ Թերթը վկայակոչում է ամերիկյան վարչակազմին մոտ կանգնած իր աղբյուրները։ Ամերիկացի պաշտոնյանների խոսքով Լիբանանում և Իրանում տեղի ունեցած բախումներից հետո ամերիկյան իշխանությունները մտավախություն ունեն, որ հակամարտությունը սկսել է տարածվել Գազայի հատվածի սահմաններից դուրս։ Պոլիտիկոյի աղբյուրների փոխանցմամբ այժմ ամերիկացի զինվորականները պատասխանատվությունների ծրագիր են մշակում Եմենի Հութի ապստամբների դեմ, որոնք բազմից հարձակվել են կարմիր ծովում առևտրային նավերի վրա։ Բացի այդ, ամերիկյան հետախուզությունը փորձում է կանխատեսել և կանխել Իրաքում և Սիրիայում ամերիկյան ուժերի դեմ հնարավոր հարձակումները։ Մերձավոր Արևելքում պայթյունավտանգ իրավիճակը մեղմելու նպատակով այսօր տարածաշրջան այցելում ամերիկյան դիվանագիտության ղեկավարը Էնթոնի Բլինքենը մտադիր է բանակցություններ վարել Թուրքիայի, Հորդանանի, Քաթարի, Արաբական Միացյալ Էմիրությունների, Սաուդյան Արաբիայի, Իսրայելի, Եգիպտոսի իշխանությունների հետ։ Ամերիկյան պետքարտուղարության խոսնակ Մեթյու Միլերի փոխանցման Բլինքենի օրակարգում հակամարտության ընդլայնումը կանխելն է։ Նա կփնտրի կոնկրետ քայլեր, որոնք կողմերը կարող են ձեռնարկել ներառյալ իրենց ազդեցությունը տարածաշրջանի մյուս երկրների վրա էսկալացիայից խուսափելու համար։ Գազայի սահմաններից դուրս հակամարտության տարածումը չի բխում ոչ մեկի շահից, ոչ Իսրայելի, ոչ տարածաշրջանի, ոչ էլ աշխարհի շահերից։